մեր քաղաքի, մեր ազգի համար ամոթալիքի չենք։ Եվ մի վախեցեք, ամեն ինչ նորմալ է։ Ոստիկաններն էլ չի որ գելու գազան են, էլի ստեղի ապրող մարդիկ են, այս հողի ջրի մարդիկ են։ Մի երկու հոգի կան, հասկացանք, դեմքով ճանաչում ենք։ Միացեք, ցույց տվեք, որ դուք հայ եք կամ այլ ազգի եք, որի համար որ Հայաստանը հայրենիք է։ Եկեք ստեղ, եկեք կանգնեք մեր կողքը, ամսի 21-ի համերգը չպտի լինի։ Շնորհակալություն։ Այս պահին այստեղ ինչ է կատարվելու, ինչքան ժամանակ եք այստեղ պատրաստվում մնալ։ Նայեք, սա լռության ակցիա է։ Ես փորձում եմ բացատրել երեք ոստիկանները, որ ոչ մի միտինգ, ոչ մի խոսքեր, բա մեր բոլոր խոսքերը, բոլոր հայանքները պրծել են։ Մենք լուր կանգնելու ենք եւ ցույց ենք տալու, որ դեռ կա մարդիկ, որոնք որ դեմ են այս լպիրշությանը։ Հիմա մեջքից հետեւ այնտեղ փորձ է գնում, որտեղ ներգրաված են երեխաներ, հլա երեխաներին կարամ հասկանամ, իրանք չեն հասկանում, իրանք բերել են համերգի, իրանք սահքյան փորձ են արել, հիմա ասում են Ազիզ ջան, այս պարը պարի, իսկ մեծերին ես դատապարտում եմ իհարկե, իրանք բացի նրանից, որ ստորություն են անում, մարդկային ստորություն, ազգային ստորություն, իրանք այդ ստորության մեջ ներգրավել են նաև երեխաներին։ Եկեք միացեք ըստեղ, ցույց տվեք, որ դուք դեմ եք։ Էսա իմ օրդորը, մի հատ եմ ասում, սա լռության հավաքա, ոչ մի գորգռալ, ոչ մի լոզունգ, ոչ մի բան։ Մենք պետք է մեր ներկայությամբ ցույց տանք, որ այս երկիրը դեռ վերջնականապես դատապարտված չի։ Էսա է ֆակցիայի իմաստը։